Cine ați gătit ce noi? Este le vor mi la martun trem vor imat pe rebuji. Tati chan, ai hamaya bolorin intrak asharkneli pajane. Kes chen aracharke vorpes tarikov. Bghtavar ints. Che. Ai vortai ink vertsnei? Che aziz chan. Tati chan, vortai ink vertsnei? Չի մի օր վահ մարդ է միամս վահ մարդ, ես ընդհանմենն եմ ասա, ամբողջ կյանքի մասի եմ ասա, թե չէ մի օր էլ ուտեմ պրտնեմ նրանց հետո։ 30-03 ընտրատեղամասի քարտովարն եմ, Քարանյան Կարեն Կոլյանի, 1101 ընտրողնի, որից մասնակցել են առայժմ 450։ Ոչ, ամեն ինչ խաղաղ, ուրախ, գալիս են ընտրության, ընտրում ու թողում կեն։ Կորել էր, ծնդել էր, այսինք է 12 ժամ չի մնացել։ Ասել են, որ փոխարինեք սովորական թանակով, փոխարինել ենք սովորական թանակով։ Այ որպես այս անգամ ոչ թե քարտովան, այլ որպես գյուղացի եմ հարցնում, ձեր տարածքում եղել են այլ թեկնածուներ, նախկինում հիմա այլ թեկնածուներ են, ինչպիսին է ժողովրդի այդ տրամադրվածությունը։ Երևի ինչպես այն ժամանակ են եկել, հիմա էլ նույն ձևի, նույն հոսքով գալիս են։ Ստեղ այս ընտրատարածքը միշտ եղել են 600-700 ընտրողներ, ընտրողները, որ եկել են։ Հիմա էլ երևի կլրացնեն 600-700-ը։